հաջողություն, շնորհակալություն այս հնարավորությունը կազմակերպելու համար։ Այո, վերականգնիչ քրեական դատարանը վաղը ժամը 12:00-ին պետք է հրապարակի վերականգնիչ դատարանի որոշումը դերևս Փետրվարին, երբ առաջացյալի դատարանը դատավճիռ կայացրեց, մեղադրական դատավճիռ կայացրեց, հասնած ռեխմբավորման բոլոր անդամների նկատմամբ, դատավճիռի դեմ բողոքներ ներկայացրեցին և պաշտպանական կողմը և մեղադրանքի կողմը։ Ընդհանուր առմամբ վերականգնիչ դատարան ներկայացվել է 5 վերականգնիչ բողոք, միաժամանակ վերականգնիչ բողոքներին, 5 բողոքներին, մեկը դատախազություններ ներկայացրել, 4 բողոքներ ներկայացրել է պաշտպանական կողմը։ Այս 5 բողոքներից վերականգնիչ քրեական դատարանը քննել է միայն 3-ը, 2 բողոքներ ընդհանրապես չի քննել վերականգնիչ դատարանը։ Բացի այդ, ներկայացրել է նաև 4 միջնորդություններ, որոնցից միայն 2-ին է անդրադարձել վերականգնիչ դատարանը, սրանք գրավոր ու նախապես ներկայացված միջնորդությունների մասին է, այսինքն ևս 2 միջնորդություն չի քննարկել ընդհանրապես։ Բացի այդ, վերականգնիչ քրեական դատարանը ըստ էության պաշտպանական կողմին ամբողջությամբ զրկեց հնարավոր նոր միջնորդություններ ներկայացնելու հնարավորությունից և հաշվի առնելով, որ 3 հաջորդական աշխատանքային օրեր ամենօրյա ռեժիմով վերականգնիչ դատարանը դատական նիստեր էր անցկացնում, ընդ որում հատուկ ուզում եմ նշել, որ դատական նիստեր էր անցկացնում առանց դատավարության մասնակիցներին նիստերի մասին պատշաճ տեղեկացնելու, ապա պարզ է դառնում, որ վերականգնիչ դատարանին ոչ թե հետաքրքրում է արդարադատությունը կամ դատական ակտը կամ ընդհանրապես իրավունքի գերակայությունը մեր երկրում, ապա վերականգնիչ դատարանը, հատկապես այդ կազմը, որը քննում էր սասնաց ռեխմբավորման գործը, կատարում է պատվեր, հրահանգ, որը իջացված է տեղական ադմինիստրացիայի կողմից կամ գուցե ավելի բարձր տեղից, չի բացառում նաև հենց Կրեմլից։ Վերականգնիչ դատարանի այս կազմի մասին այսպիսի տնդումներ կարող եմ կատարել, նաև հաշվի առնելով այն հանգամանքը, որ սասնաց ծրերի վերաբերյալ վերականգնիչ բողոքը ի սկզբանե պետք է քննել բոլորովին այլ դատավոր դատարանի կազմ, այնուհետև մեզ համար անհասկանալի պատճառներով վերականգնիչ բողոքի քննությունը հանձնվեց այլ դատարանի կազմի, որից հետո վերականգնիչ դատարանի նախագահը այս գործը վերցրեց այդ երկրորդ կազմից իր վարույթ։ Ակնհայտ է, որ այս գործով վաղը հրապարակվող, ակնկալվող, սպասվող դատական ակտից մենք չենք կարող սպասել քրեադատավարական օրենքի իմաստով օրինական կամ պատճառաբանված դատական ակտ, որովհետև այն բոլոր զարգացումները, որոնք տեղի ունեցան գործընթացում այս ամիսների ընթացքում, խոսում հաստեմ, որ վերականգնիչ դատարանը չի իրականացրել դատավարություն, վերականգնիչ դատարանը ընդամենը իրականացրել է մի գործընթաց, մի ներկայացում, որի անունը շատերը դնում են դատավարություն, տվյալ դեպքում դա դատավարություն չի եղել, այլ կազմակերպված շոու էր այսօրվա վարչակազմի կողմից, և նպատակն է բնականաբար սասնաց ռեխմբավորման անդամներին հնարավորինս շուտ ծանր հոդվածներով, տևական տարիների պատժաչափերով ազատազրկել և դրանով լուծեն իրենց համար կարևորագույն խնդիրներից մեկը, շարունակեն զբաղվել մեր պետության, մեր հայրենիքի հաջորդական վաճառքով։ Ես նույնիսկ իմ խոսքում չեմ ուզում անդրադառնալ պարոն Վարուժան Ավետիսյանի հետ կապված դրվագին, համոզված դնելով, որ պարոն Շուշանյանը այդ մասին կնշի որպես Վարուժան Ավետիսյանի պաշտպան, ընդամենը կուզենայի նշել, որ վերականգնիչ դատարանի համար զրո արժեք ունի, այս կազմի համար հատկապես զրո արժեք ունի մարդու կյանքը և առողջությունը։ Դերևս սկզբի համար այսքանը, այնուհետև հարցերին կպատասխանեմ։ Ես էլ մի փոքր առհասարակ ինչ է իրենից ներկայացնում սասնածրերի գործով այսպես կոչված դատավարությունը։ Ուրեմն դա արդարադատության հետ բնավ կապ չունեցող մի գործընթաց է, որի նպատակը սասնածրեր խմբավորման անդամների նկատմամբ և որոնք նաև կազմում են այսօրվա
ազգային ժողովրդավարական բևերի ակտիվ մասի մի մասը քաղաքական հաշվեհարդար տեսնելն է։ Ուրեմն դա կրկնում եմ իրավական գործընթաց չէ, արդարադատության հետ որևէ կապ չունի եւ նման պնդում անելու համար մենք ունենք շատ ուրեմն ծանրակշիռ հիմքեր, դուք հարց հնչեցրեցիք, ինչով էր պայմանավորված վերաքննիչ դատարանի վերջին օրերին նկատվող շտապողականությունը։ Այսինքն մենք գիտենք, որ ամիսներ շարունակ դատական նիստերը հետաձգվում էին տարբեր պատճառներով, ընդ որում դա պայմանավորված չէր պաշտպանության կողմի վարքագծով, դատական կազմն էր այդ դատական նիստերը հետաձգում, և վերջում մենք տեսանք, որ վերաքննիչ դատարանը 3 աշխատանքային օր շարունակ անդմիջ դատական նիստեր է նշանակում, ընդ որում վերջին 2 դատական նիստերի մասին անձամբ ես տեղեկացված չեմ եղել, և իմ կողմից Սմբատ Բարսեյանի մասով ներկայացված վերաքննիչ բողոքը վերաքննիչ դատարանը ներկայացնելու հնարավորություն չեմ ունեցել։ Ինչով է դա պայմանավորված, սա մի հարց է, որը պատասխան է պահանջում, դա ես կարծում եմ, վստահ եմ, որ պայմանավորված է Հայաստանում տիրող ներքաղաքական իրավիճակով և Հայաստանի շուրջ աշխարհաքաղաքական զարգացումներով։ Ուրեմն մենք գիտենք, որ Փաշինյանական դավաճան հայրենավաճառ ռեժիմը պատրաստվում է Հայաստանի տարածքների, Հայաստանի ինքնիշխանության այդ վերջին մնացորդների փշրանքների հաշվին նորանոր զիջումների Ադրբեջանին և Թուրքիային, և գետնի վրա հրապարակում գործող միակ ուժը, միակ ազգային ուժը, դա ազգային ժողովրդավարական բևեռն է, որը դիմադրություն է կազմակերպել, և այս համատեքստում մենք պետք է այսպես կոչված դատական գործընթացը դիտարկենք, սա այդ դիմադրությունը ճնշելու, կոտրելու մի փորձ է, որը վստահ եմ, որ իրենց մոտ չի ստացվելու, բայց այնուամենայնիվ նախատեսված է, որ սասնածրերը պետք է դատապարտվեն, արդեն դատապարտվել են, այդ դատավճիռը ուժի մեջ կթողնեն, և պետք է ազատազրկվեն, ուղարկվեն նորից բանտեր, և այդ կերպ փորձելու են ներսում, Հայաստանի ներսում դիմադրությունը ճնշել, և այն հակահայ դավադիր, դավաճանական հայրենավաճառ ծրագիրը, որի մի մասը իրականացվեց նախորդ տարի, դրա հաջորդ արարը փորձելու են հիմա գլուխ բերել։ Նպատակը դա է։ Ես չեմ ուզում հիմա բազմաթիվ իրավունքի խախտումների, այդ օրենքի պահանջների անտեսման փաստերի մասին խոսեմ, դա ավելորդ է, ընդհանրապես մենք կարող ենք նշել, որ միայն այն հանգամանքը, որ կոնկրետ ես իմ բողոքում մի քանի միջնորդություններ էի ներկայացրել, մասնավորապես Սմբատ Բարսեղյանին վերագրվող այդ երկրորդ ոստիկանի Յուրի Տեփանոսյանի սպանության մեղադրանքի մասով փորձակնություններ նշանակելու և այլն, որովհետև ես հիմնավորել էի, որ այդ մեղադրանքը ծայրի ծայր, շինծու և կեղծ է։ Սմբատ Բարսեղյանը պարզապես օբյեկտիվորեն չէր կարող կապ ունենալ այդ սպանության հետ, հիմք ընդունելով հենց այն փաստերը, որոնք ներկայացվել է մեղադրանքի կողմից։ Բայց այնուամենայնիվ մենք տեսանք, սա
քաղաքական հաշվեհարդարը, քաղաքական հաշվեհարդարի փորձը, որը վստահ եմ, որ չի հաջողվելու, սա գաղութատիրոջ Ռուսաստանի կողմից իջեցված պատվերի կատարում էր այս դատական այս վերջին զարգացումները եւ դատական ակտը, որը հրապարակվելու է վաղը եւ մենք գիտենք ինչ դատական ակտը հրապարակվելու բնականաբար, սա Փաշինյանական գաղութային ռեժիմի կողմից այդ կրեմլյան քաղաքական պատվերի կատարումն է, որի նշանները դեռևս երևում էին այդ այսպես կոչված չագերտավոր այդ հեղափոխությանը հաջորդած առաջին իսկ շաբաթների ընթացքում, որովհետև եթե անձամբ ինձ մոտ այդ հարցը հենց առաջին օրերին առաջացավ, այդ հեղափոխությանը այսպես կոչված հաջորդած առաջին օրերին, երբ Փաշինյանը կարգվեց վարչապետի պաշտոնում, այսինքն առաջին բանը, որը պետքա տեղի ունենար, եւ դա պետքա տեղի ունենար հրապարակում հավաքված ժողովրդի որոշմամբ, այդ ժողովրդի ճնշման արդյունքում, դա քաղաքական բանտարկյալների եւ ռազմագերիների ազատ արձակումն էր, բայց մենք տեսանք, որ Փաշինյանը այդ հարցում ոչ միայն չի շտապում, այլև արեստական տարբեր ձևական պատճառաբանություններ բերելով իբր ամեն ինչ պետք է կատարվի օրենքին համապատասխան, օրենքի շրջանակներում եւ այլն, այդ գործընթացը հնարավորինս ձգեց եւ ի վերջո բերեց հասցրեց նրան, որ ընդամենը կոնկրետ սասնածրեր խմբավորման անդամների մասով խափանման միջոցները փոխվեն, նույնիսկ համաներման մասին օրենքը այնպես ընդունվեց, դրանում մտցվեցին այնպիսի կետեր, որ սասնածրերի նկատմամբ այդ օրենքի կիրառումը անհնարին դարձնեն, եւ այդ օրենքը մենք գտնում ենք, որ պարունակումա դրույթներ, որոնք հակասում են սահմանադրությանը, եւ նույնիսկ այդ միջնորդությունը ներկայացնելու հնարավորությունից այսպես կոչված վերակնիչ դատարանը մեզ զրկեց, այսպես կոչված վերակնիչ դատարանը, որովհետեւ ես էլի եմ ասում, անձամբ ես պատրաստել եի այդպիսի միջնորդություն, բայց վերջին երկու դատական նիստերի մասին, որոնք կայացան երկու շաբթի եւ երեք շաբթի օրերին, ես տեղեկացված չեմ եղել, իսկ պարոն Պապիկյանին այդ միջնորդությունը բանավոր ներկայացնելու հնարավորությունից անգամ զրկել են, որովհետև դրան նախորդած միջնորդության վերաբերյալ որոշումը հրապարակելուց անմիջապես հետո այսպես կոչված դատարանը հայտարարել է, որ ինքը հեռանում է խորհրդակցական սենյակ վերջնական դատական ակտ կայացնելու։ Սա այս դատավարության մասին շատ հակիրճ ամփոփ, ես չեմ ուզում խոսել դրա մասին, բազմիցս խոսել ենք դիմադրության կամ ապստամբության բնական իրավունքի մասին, որը իրացրել են մեր պաշտպանյալները, եւ դատարանը այդ հարցին բացարձակապես չի անդրադարձել, մինչդեռ քրեական գործը պետքա քննվեր հենց այդ իրավունքի իրացման կամ այդ իրավունքը սահմանազանցելու լույսի ներքո։ Ես չեմ խոսում նույնիսկ այն մասին, որ ներկայացված մեղադրանքները անհատականացված չեն, այսինքն կոլեկտիվ մեղադրանքը առաջադրվել բոլորին, օրինակ առաջադրվելա, չգիտեմ, հրազեն ռազմամթերք հափշտակելու մեղադրանք կամ անձին պատանդառելու մեղադրանք, որևէ գործողություն, որը կատարելա կոնկրետ անձը, նշված չի,
ընդհանրեն նշված է, որ ամբողջ խումբը կատարել է այս արարքը, ամբողջ խումբը պատանդարել է այս անձին։ Այսքան այս պահին կոնկրետ հարցեր կհնչեն, կպատասխանենք։ Դե քանի որ մենք դատական իշխանություն, դատական համակարգ չունենք եւ չենք ունեցել երբեւե եւ նախորդ ռեժիմների բարի ավանդույթները շարունակելով մենք գիտենք որ Փաշինյանական ռեժիմին ծառայող այս դատական համակարգը ամփոփող է թողնելու Սասնածրեր խմբավորման անդամների նկատմամբ կայացված դատավճիռը, եթե իրավական միջոցների, իրավական գործիքակազմի մասին է հարցը, ասեմ, որ մենք բնականաբար վճռաբեկ բողոք ենք ներկայացնելու վերակնույթ դատարանի որոշման դեմ. Այսքանը, բայց միևնույն ժամանակ ես ուզում եմ հույս տածել, հավատալ, որ այդ գործընթացը ավարտին չի հաջողվելու հասցնել, նաև այն պատճառով, որ մեր ժողովուրդը, հայ մարդը, քաղաքացին ոտքի է կանգնելու և թույլ չի տալու, որ նման քաղաքական հաշվեհարդար տեղի ունենա, որը ունի իր խորքային շարժառիթները եւ նպատակները։ Այսինքն ես արդեն իմ խոսքի սկզբում նշեցի, որ դրա նպատակը ներսում դիմադրությունը ճնշելը եւ Փաշինյանի միջոցով Հայաստանը Ադրբեջանին եւ Թուրքիային վերջնականապես վաճառելնա, այսինքն խոչընդոտները, այդ ճանապարհին խոչընդոտները վերացնելու հարց են լուծում։ Դրա համար էլ պատվեր է իջեցվել Կրեմլի կողմից, որպեսի Սասնածրերին նորից բանտ ուղարկեն, բայց ես կարծում եմ, որ դա չի ստացվելու, այնուամենայնիվ ժողովուրդը սթափվելու է, ոտքի է ելնելու, հրապարակներում հավաքվող մարդկանց զանգվածը կրկնապատկվելու է, եռապատկվելու է, և այդ ծրագիրը կյանքի կոչել չի ստացվելու։ Ես հաշտորակալություն, պարոն Շանյանի շացին ավելացնեմ, զուտ իրավական առումով, այո, վճռաբեկ բողոք ենք տանելու, բայց տեսեք, խնդիր ինչում է, թեև պարոն Շանյանը շատ ճիշտ նկատեց, այս գործում իրավաբանություն փնտրել պետք չէ, այստեղ իրավաբանություն չկա, գոյություն չունի, բայց խնդիրը նրանում է, որ այն դատավճիռը մեղադրական, որ առաջարկյանը կայացրել է, դրա դեմ բոլորը բողոք են բերել, ճիշտ է, դատախազությունը մասնակի է բողոք բերել, բայց պաշտպանական կողմը 4 բողոքներ է բերել, այսինքն բոլորը դժգոհ են, նույնիսկ եթե այսօրվա ռեժիմի օրենսդրության տիրություն նայենք, այսօրվա ռեժիմի մենք չդիտարկենք ապստամբության բնական իրավունքը, որը իրացրել են Սասնածրեր խմբավորման անդամները, որպես բնական իրավունք և կյանքի ցուցումով կատարած գործողություն, գիտեք ինչ անհեթեթ իրավիճակ է, երբ կա դատական ակտ, որից բոլորը դժգոհ են, և վերակնիչ դատարանը այդ դատական ակտ ըստ էության պետք է թողնի նույնը, այսինքն այս իշխանության մեջ տիրող քաոսը, այսօրվա ռեժիմի մի կողմից, երբ դատական իշխանությունը հնազանդորեն ծառայում է վարչախմբին, մյուս կողմից վարչախմբին հնազանդորեն ծառայում է դատախազությունը, ով ևս դժգոհ է դատական ակտից, և ամենաարտարոցը, որը իմ աշխատանքային պրակտիկան ես չէի հանդիպել, գուցե եղել են, բայց ես տեղյակ չեմ, երբ դատախազությունը իր ներկայացված բողոքը ներկայացնելի ժամանակ իլուր աշխարհի դատարանի դահլիճում հայտարարում է քրեական գործից դուրս մտածածին կեղծ
գոյություն չունեցող տեղեկություններ։ Միայն պատկերացնել է պետք, որ սասնածրեր խմբավորմանը ուզում են դատեն եւ իրենց հավաքած 120 հատոր մակուլատուրան բավական չէ, դատախազը հորինում է նոր փաստեր, որոնք չկա, ուղղակի չկա։ Ես չեմ ուզում ասեմ ստում է, որովհետեւ գործնիկն է ամբողջությամբ սուտ, բայց երբ դատախազությունը ստիպված է նաեւ վերաքննիչ դատարանում կեղծիքների միջոցով հիմնավորել, որ սասնածրերը պիտի բան տարբեն կամ ավելի խիստ պատիժներ ստանան, ինչպես դատախազը թույլ տվեց դահլիճում հայտարարել, որ սա նոնսենս է, հիմա ես կրկնում եմ, այս իրավիճակը նոնսենս է, իրենք ունենալով ամեն ինչ, պատվեր, ռեսուրսներ, լծակներ, հրահանգներ, այս անձանց բան տարկելու չեն բավարարվում, անցել են նաև կեղծիքների ճանապարհին, եւ այսպիսի պայմաններում բնականաբար ի պատասխան ձեր հարցին, երբ որ մենք ասում ենք մենք կբողոքարկենք, վճռաբեք բողոք կբերենք, ես ինքս իմ անունից կարող եմ ասել, որ այնպես չէ, որ ես ակնկալիքներ ունեմ, որ վճռաբեք բողոք, վճռաբեք ասեցինք արդեն այդ հարցին, երբ ասում ենք, որ Հայաստանում անկախ դատական իշխանություն, դատական համակար գոյություն չունի, ինչպես կարելի է որևէ առանձին դատարանից կամ որևէ առանձին դատավորից որևէ ակնկալիք ունենալ։ Այն, ինչ կատարվում էր Սերժ Սարգսյանի, Ռոբերտ Քոչարյանի ժամանակ, այդ այսպես կոչված չակերտավոր այդ արդարադատության իրականացման առումով, ես ձեզ հավաստիացնում եմ, նույնը շատ ավելի վատ կերպով կատարվում է հիմա, որովհետև ես մի բան ասեմ, մի փոքր թեմայից շեղվենք, միակ պայմանական ձեռքբերումը, որը մենք ունեցանք այսպես կոչված այս կեղծ, այս հեղափոխությունից հետո, դա այն էր, որ դատական իշխանությունը որոշ չափով իրեն անկախ եւ ազատ սկսեց զգալ։ Իրոք մենք գիտենք, որ օրինակ կալանքների հետ կապված հարցերով համատարած գրեթե 99%-ով կալանքի վերաբերյալ նախաքննության մարմինների միջնորդությունները մինչև 2018 թվականի այդ մայիս ամիսը բավարարվում էին, դրանից հետո իրավիճակը փոխվեց, դրանից հետո կալանքի միջնորդությունների մեծ մասը կամ գոնե կեսը սկսեցին մերժել դատարանները, այսինքն դատարանները զգացին, որ իրենք նախկին կախվածությունը չունեն դատախազությունից, քնչական մարմիններից, գործադիրից, և իրենք իրապես արդարադատությունը իրականացնելու հնարավորություն են ստացել, բայց ինչ կատարվեց դրանից հետո։ Ուրեմն Նիկոլ Փաշինյանը դժգոհ այդ վիճակից, դժգոհ նրանից, որ ինքը դատական համակարգի մի զգալի մասի վրա իշխանություն ազդեցություն չունի, իրեն պարզապես չեն ենթարկվում, սկսեց մտմտալ, մտածել, ինչպես անի, որ այդ դատավորներին խելոքացնի, բերի իր ազդեցության տակ։ Եվ մենք տեսանք հիմա այս արտակարգ դատարանի ստեղծման փաստին ականատես եղանք, դա արտակարգ դատարանն է, որովհետև այսպես կոչված բանը, այդ կալանքի հարցերը, ոչ միայն կալանքի, բայց հիմնականում կալանքի, այդ նախաքննության նկատմամբ այդ բանի հարցերը քննող, հա, մինչ դատական վարույթի նկատմամբ այդ հսկողություն իրականացնող այդ գործերը քննող դատավորներ են առանձնացվել, այսպես ասած, որոնք ես գիտեմ, որ հատուկ այդ դատավորների թեկնությունները ընտրվել են, հատուկ վստահելի դատավորներ են նշանակվել, որոնք իշխանության ցանկացած կամք կատարելու են,
Եվ հիմա մենք այս վիճակի հետ ունենք։ Նույնը կատարվելա նաև վերաքննիչ քրեական դատարանում։ Վերաքննիչ քրեական դատարանը նույնպես առանձնացվել են դատավորներ, որոնց մեծ մասը, չեմ ասի բոլորը, բայց մեծ մասը, նույնպես իշխան Նիկոլ Փաշինյանի ռեժիմի լիակատար ուրեմն վերահսկողության եւ ազդեցության տակ են գտնվում, նրանց կամքն են կատարում, կամակատար դատավորներ են դրանք, ինչ արդարադատության մասին կարող է խոսք գնալ։ Ես մի փոքր դարձում կատարեմ, այն ինչ որ հատկապես վերջի ամիսների ընթացքում կատարում է դատական իշխանության հետ, բնականաբար ոչ միայն մտահոգի չէ, այլ ընդհանրապես ցույց է տալիս, որ մենք վերջնականապես կործանում ենք, թեև չկար համակարգը որպես այդպիսին, բայց գոնե ֆորմալ առումով ինքը։ Այո, դատական իշխանության վերջի ամիսների զարգացումները, հատկապես օրինակ մարզային դատարանների նախագահների նշանակումները Սյունիքում, Արագածոտնում, Լոռիում, Կոտայքում, եթե չեմ սխալվում, մի մարզային դատարանների նախագահները, վերաքննիչ քրեական դատարանի պալատի նախագահի նշանակում, այսինքն պատասխանատու պաշտոններում նշանակվեցին, այսպես ասեմ, տարիներ շարունակ, քոչարյանական, սերժական տարիներից սկսած, հայտնի և ամենաարատավորված անձին գրեթե բոլորը։ Փոխարենը թարմ շունչ ներարկելու, ամբասիր անցյալ ունեցող մարդկանց նշանակելու որպես դատարանների նախագահներ, մարզային դատարանների կամ Երևանում, բոլոր տեղերում նշանակվեցին այնպիսի մարդիկ, ովքեր արդեն իսկ աչքի էին ընկել ռեժիմին, օրվա ռեժիմին ծառայելու, և այսքանից հետո խոսել ընդհանրապես արդարադատության մասին կամ խոսենք, որ մենք ակնկալիք ունենք, որ Սասնա Ծռերի գործով Վճռաբեկ դատարանում մենք դրական լուծում ենք ստանալու, դա կլինի առնվազն միամտություն, եթե այլ բան չասեմ։ Հետևաբար այն գործընթացները, որոնք այսօր հետևողականորեն տարում է այսօրվա իշխանությունը, ընդ որում գործադիր իշխանությունը չի ենթարկվում, ինչպես է միջամտում, հերթ հասել է նրան, որ դատական գործերը դատավորների վրա ըստ հայեցողության է մակագրվում։ Եթե գոնե նախկինում ձևական առումով մեզ բոլորիս համոզում են, որ դա համակարգիչն է անում, հիմա կոնկրետ անձը վերցնում և որոշում է գործը ում պիտի տրամադրի, ըստ պատվերի բնականաբար։ Նման պայմաններում ակնկալիքներ իհարկե չենք կարող ունենալ, և թեև կբողոքարկենք վաղվա որոշումը, և սա ամենաողբերգական իրավիճակն է, երբ դու գիտես վաղվա որոշումը ինչպիսին է լինելու, ընդ որում դրա մասին գիտեն բոլորը, և հենց սա ցույց է տալիս պետության չգոյության մասին, պետական ինստիտուտների չգոյության մասին, որևէ ժողովրդական երկրում որևէ անձ չի կարող հաջորդ օրվա դատական ակտի մասին պատկերացում ունենալ, պատկերացում չի կարող ունենալ, մենք բոլորս հասարակությունը մենք գիտենք վաղվա որոշման մասին, և այսօր ձեր հարցին պատասխանում ենք, որ Վճռաբեկ բողոք ենք ներկայացնելու, սա է իրականությունը, որում մենք ապրում ենք, սա այսօրվա Հայաստանի մասին է խոսքը, ես խնդրեի պարոն Ավետիսյանին, հա, այս հարցի հետ կապված մի բառ, մի նախադասություն եմ ասեմ, ու ես ամփոփենք, ուրեմն ասում եմ, որքան էլ աբսուրդային հնչի, էլի եմ ասում, միակ այս կեղծ հեղափոխության դրական հետևանքներից միակ դրական հետևանքը նա էր, որ դատական իշխանությունը որքան էլ տարօրինակ է, սկսեց առողջացման նշաններ ցույց տալ, սկսեց անկախության դրսևորումներ ունենալ, բայց Նիկոլ Փաշինյանը հասկանալով, որ դա իր համար ցանկալի եւ վտանգավոր, ոչ ցանկալի եւ վտանգավոր ուրեմն զարգացում է, միանգամից այդ դատական իշխանության գլխին վերջնական բան արեց, հարվածեց եւ իսկ բան արեց, հենց այդ բնի մեջ խեղտեց այդ դատական իշխանության այդ առողջացման հույսը, հեռանկարը, որը առաջացել էր, այսինքն ստեղ չգիտեմ, այդ
BDH նախագահի պաշտոնակատար Գագիկ Ջանգիրյանին առաջ տանելով եւ այլն ինքը սկսեց ինքը ոչ միայն վարչապետի պաշտոնն է յուրացրել, այլև ինքը դատական իշխանությունն է յուրացրել։ Իշխանության յուրացումը մենք գիտենք, որ ծանրագույն հանցագործություն է։ Իհարկե ինքը դրա համար էլ է պատասխան տալու, բայց առաջնահերթ իհարկե ազգային եւ պետական դավաճանության համար պետք է, հայրենավաճառության համար պետք է պատասխան տա, որը կարողացել է կատարել իշխանությունը յուրացնելու միջոցով։ Իսկ ինքը իշխանությունը յուրացրել է ի սկզբանե, ես ձեզ ասում եմ, որովհետև իշխանության յուրացումը չի կատարվում միայն բռնությամբ կամ ասենք համապետական ընտրությունները կեղծելու միջոցով, իշխանության յուրացումը կատարվում է նաև խաբեությամբ։ Ինքը խաբեությամբ է եկել իշխանության, ինքը խաբեության միջոցով յուրացրել է իշխանությունը, որովհետև այն խոստումները, այն ծրագրերը, որոնք իբր ինքը ուներ եւ պետք է կենսագործել իշխանության գալուց հետո, ինքը գործել է այդ իր հայտարարած ծրագրերին, խոստումներին ճիշտ հակառակ։ Ես պնդում եմ, որ սա նույնպես իշխանության յուրացում է։ Իսկ հիմա ես ասեցի, որ կոնկրետ դատական իշխանությունը նույնպես իր կողմից յուրացվել է։ Դատավորների մեծ մասը զգալով այս ճնշումը, կամա թե ակամա դարձել են Նիկոլ Փաշինյանի ռեժիմի կամակատարներ։